Ողջույն, եկել եմ համ մի քիչ շփվենք, համ հիմա հարդարվենք։ Առավոտ բարլուծով ես ունեմ գզգզված տեսք, բայց դա ինչ չի խանգարում, բացարձակ։ Վերջին շրջանում տանալնի կրեմ ընդհանրապես չէի օգտագործում, որովհետև զագար գոյություն ունի իմ վրա, որը ես շատ հավանում եմ ու պատկերացրեք տանալնի կրեմի էֆեկտ է տալիս, բայց քանի որ այսօր նկարահանվելու եմ, չեմ կայա լինելու, մի քիչ, ոյ, չէ, կորոնա չի, ուղղակի հազացի, ուրա իմ վրցինների նաբորը, ողջույն, привет, Դանի, ինչ ենք անում, մի պստլիկ վերցնում ենք տանալնի կրեմ, Վլղոմսկի, հետաքրքիր է կամերայով թվում է, թե տենց մի կիլո գաջ արեցի, բայց իրականում ինքը շատ քիչ էր, այս լղոմսկին մի հատ ձեռիկներով տարածում եմ, Հոպա, մեկը լիներ երաժշտություն միացներ իմ համար, Պրիվետ Լիլ ջան, Հիմա մյուս հատվածը, ուզում եմ ցույց տամ էլի ինչքան եմ վերցնում, այս մի պստլիկ սենց եմ անում ու գնաց, գաջավատատակ, Հոպա, քիթիկը չենք մոռանում, այս հատվածները, ու սենց լավ տարածում ենք, մի պուճուրիկ է վերցնեմ, որովհետև շատ քիչ էր, Ես պյաս, հոպա, չենք մոռանում վզի հատվածին տարածելու մասին, մեկ էլ մեկ հայլու մեջ նայելու մասին, ինչ տոնային եք օգտագործում, ձեր անունը ճիշտ ասած չգիտեմ, բայց ոնց հասկացա մյով է սկսվում, իմ տանալնի կրեմերը, այս տանալնի կրեմը, որ լցրած է այստեղ, լրիվ միքս է, ես իրան խառնել եմ իմ գրեթե բոլոր տանալնի կրեմները, որոնցից է երկու հատ կոլագեն է խառնած, մի հատ այս կոլագենն է խառնած, մի հատ այս կոլագենն է խառնած, հետո գադեի կրեմներն է խառնած, իրանք թանգանոց են ու լավն են, հետո էլ ինչ կրեմ է խառնած, մի խոսքով ինչ տեսել եմ խառնել եմ իրար, որ ստանամ իմ ուզած երանգը և իմ ուզած խտությունը, մի խոսքով տանալնի կրեմի անունն է Mix by Lilith Bayezyan, Մերսի Լիլ ջան, առանց էտել ես ընտիրություն, պատկերացրու այս վերջի շրջանում, ենքան լավն էր իմ մաշկը զագարից հետո, որ տանալնի կրեմ համարյան որն է, այս քանի օրա չէի կսում, ամսի 13-ին հետ եմ եկել, 13-ից մինչև այսօր առաջին անգամ եմ կսվում, Բայց քանի որ ես զագար եմ ընդունել, փաստորեն իմ միքսած տանալնի կրեմը իմ վրա մի քիչ բաց է, իհարկե բնականից ինքը տենց չի երևում, բայց կամերան ցույց է տալիս իրան, բավականին բաց երանգով, ոչինչ, այսօր էլ էսպես ստացվեց, տակ, Լղոզումսկի, հիմա տեսնենք ինչ ստացանք, Ստացանք սիրուն հարթ գլատկի, մի հատոն, ամենակարևորը մաշկ, որը շատ քիչ է տարբերվում իմ մաշկից, առաջ նենց իդեալական է ես միքսը բռնել, որ երբ որ կսում էի տանալնին, ընդհանրապես չէր էլ երևում, որ տանալնի է կսած, հիմա մի պուճուր է, չնայած որ սենց եմ անում, հեսա որ կարեկցիաներն անենք, էլի չի երևալու, միս ենք տալիս էլի մեզ, հետո ինչ ենք անում, սպասում ենք մի քիչ չորանա այս գաջը, խենթանալիք, և ավելացնում ենք պուդրա, կստացի պուդրաս, պուդրաս մերիքեյը, նենց եմ հավանում ես մերիքեյի պուդրաները, ի տարբերություն իրանց տանալնի կրեմների, գազանամիցինա, նստացրեցինք, մատվի սարքեցինք դեմքը, լա,
La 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 Ոնց եմ սիրում ես այս ֆիլտրը, ինձ թվում է ես ուզում եմ գնամ շորթունքներս մի քիչ լցնեմ, որ այս ֆիլտրի նման լինի։ Ոնց ցույց տամ առանց ֆիլտր։ Մի քիչ այս բրոշս փոքր է առանց ֆիլտր։ Բայց շոտ է դուրս գալիս։ Չգրեք մի օր ակո շորթունքները տեղեցիունը, հա, սիրուն է, բայց ես սիրում եմ, այն ինչ սիրում եմ։ Եթե մի բանից դուր է գալիս, ինչու չանել։ Ինչ կսենք այսօր, так, եկեք նախ բազային մի հատ գույն կսենք։ Ճենիկներ, вы где? Էս են։ Բազային գույն որպես կքսենք, այ, իրան։ Այսենց բազային կտարածենք ամբողջ աչքով մեկ։ Նույնը կանենք մյուս աչքի հետ։ Անտիր, ահա։ Գազանամիցին։ Էլ ինչ անենք, լավ, այսքանը արեցինք։ Այսքան պալետկա ճեն ունենք ու չգիտենք ինչ անենք։ Դե քանի որ ես նատուրալի սիրահար եմ, մենք կքսենք այս արդեն իսկ փոսնգած երանգը։ Վերցնում ենք պոչիկի հատվածում գույնը դնում ենք, մնացած հատվածներում սիրուն տարածում ենք։ Փաստորեն ես կարող եմ կսվեմ նաև կամերայով առանց հայելի, որովհետև հիմա կսվում եմ դիմացի կամերայով։ Նորից ենք վերցնում, մի քիչ, այսպես խառնում ենք իրար։ Դնում ենք պոչիկին։ Մեկ էլ հոպա։ Այսպես տարածում ենք, մի քիչ տարածում ենք ներքևի հատվածին, այսպես։ Ոնց եմ ես սիրում ես մակիաժ ասվածը։ Դիմա հարդարում։ Կլասատա։ Так, էս էլ արեցինք։ Բասուրմասուրա։ Չեմ կտում սյուրմաս։ Ինքը այսպես բուջուր բան է այդ սյուրման։ Դրա համար միշտ կորում է, միշտ։ Հեսա ոչ մի տեղից կգտնվի, դուրս կգա։ Խնդրեմ աչքից դեմներ։ Շատ նորմալ է։ Իրակորելը մեր կյանքում։ Հիմա, քանի որ սյուրման ունենք, սում ենք վրցինով, վրցինը պետք է ամեն օր ախտահանել։ Դրա համար վերցնում ենք բամբակ, մի հատ գնամ բժշկական սպիրտը վերցնեմ գամ։ Վերցնում ենք բժշկական սպիրտ, իմ մոտ բժշկական սպիրտը բավականին մեծ է, թաթախում ենք, ես չթաթախեցի, ես լվացի, սենց անեմ կկաթա, վերցնում ենք մեր փոքրիկ սյուրմայի վրցինը, ահա այն, սիրուն չես, հա սիրուն չեմ, երեխեք, տենց էլ է պատահում, մի նեղվեք, իմ կյանքն է սենց է դասավորվել, կարևոր ես ինքս ինձ սիրում եմ, էական չի, սիրուն չեմ, Այս դեպքերում կասեին, կարևորը հոգու գեղեցկությունն է, բայց ես տենց չեմ ասի, իրականում չէ, լավ էլ սիրուն եմ, ու ես դա գիտեմ, ու ով էլ հենց հիմա գրում է, որ դու սիրուն չես, այդ կոչվում է կամ անճաշակություն, կամ նախանձ, կամ էլ չգիտեմ ինչա կոչվում, նախ դե ես սիրունն ու գեշը տարբերում եմ, կարաս սիրուն էլ չլինես, գուցե ես ինչ-որ մեկի համար սիրուն չեմ, բայց մի հատ բան հաստատ կարևոր է, որ հաստատ տենց կամ, ես խնամված եմ, այդքանը, շատ սիրուն ես, մերսի, բա որ սիրուն չեղես,
երեխեք իրականում ես սիրում եմ այդ կոմենտները, որ մեկ գրում են սիրուն չես, կամ մեկ օրինակ նկարներից տակ գրում են կուզեիր ես աղջկա պես սիրուն լինեիր։ Опа. Ант, привет. Բարի լույս։ Բարի լույս, Լիլ ջան, ոնց ես։ Լավ եմ, շատ լավ եմ։ Մերսի, շատ։ Տենց ես բացարձակ համեստություն չարեցի, էլի, ինքնասիրահարվածության սպորտկումները ներկայացրեցի ձեր բոլորի աչքի առջև։ Լավ, բա հիմա ես ոնց կսեմ ես Սիմրման առանց ձգելու։ Աստվածի։ Հիմա սկսում է ամենատանջալից պրոցեսը։ Սյորմա։ Հապա, պոչիկը արեցինք։ Հիմա լցնում ենք։ Կստացի, այսօր այս սենց եմ տնից դուրս գալու, ես պրիչոսկայ, որովհետև գնալու եմ մուշոն ինձ շատ գժական սիրուն մազերս սարքի այդ ընթացքն էլ կնկարեմ, իհարկե արդեն պրիմո եֆիրով չենք նկարի այդ մասերը, բայց վիդեո ենք անելու, որտեղ մուշոն գիտեք եմ, որ մի մազերը սարքում է ինքն է, էլի։ Մուշոն իմ մազերին որոշել է հետաքրքիր պրոցեդուրաներ անի, որ իրանք սենց մահացած տեսք էլ չունենան։ Իհարկե ինքը չգիտի, որ ես հետո գալու եմ էլի մազերս վառեմ, բնականաբար, որտև տարբերակ չկա ուրիշ, ես պիտի վառեմ իրանց, բայց գոնե մի երկու օր իրանց լավ զգան, ժող, էլի վատ չի, բայց մի հատ ոնց որ նորմալ սում գամ, էլի, հեսա եկա, մի հատ հեռու գնամ, ավելի շուտ գնամ հայելու մոտ, կսեմ գամ, մի ձեռով չի լինում, եսի պիտի սենց ձգեմ, որ կսեմ։ Մի խոսքով ասածս ինչա, կսեցիր մի քիչ սիրունը առանց կսված, երեխեք, հա, սիրունը առանց կսած, լիքը ժամանակ ես չեմ էլ կսվում, ուղղակի այսօր նկարահանում ունեմ, մեր մազերը ներկած չեն, ոչ, սա իմ բնական մազերի գույնն է, իմ բնական մազերի բրբեջ ձևն է այս պահին, մենակ այստեղ այս հատվածներում, այս պստլիկ պոչերը, որոնք որ սենց սատկած վիճակում են, եղել են 2 տարի առաջ ներկած, իսկ ամբողջ մազերս բնական են, իմ գույնն է, ժողովուրդ, ոնց ծնվել եմ, տենց շարունակ, չնայած չէ, ես կյաժու եմ եղել, տենց չի շարունակում, այ, կսենք հաջորդ ստրելիչկան ու փորձենք ստանանք այս մեկի պես սիրուն, ամենաբարդը էտ է, մի ստրելկան ստանալը շատ հեշտ է, բայց այ որ մյուսը ստանաս այդ մեկի պես, նետ, տակ, լիլ դու կատակիցս նեղվեցիր, ոչ, իհարկե ոչ, երեխեք, ես տենց շուտ հեշտ նեղվողներից չեմ, վաբշե, հələ սպասեք մի հատ էքսեմ, հա, մի հատ ասեմ ինչի եմ ես գնում հայլու կպնում նոր սյորմաքսում, որ պատկերացնեք էլի, որ սենց դժվար թե կարանամ անեմ, որովհետև ես լավ չեմ տեսնում իրականում, ու եթե մարդ լավ չի տեսնում, սյորման պետք է գծի մաքսիմալ մոտիկ հեռավորությունից հայելու դեմ, հայելու դիմաց։ Կստացի YouTube-ի սալիքում մի հատ նոր վիդեո եմ տեղադրել, նու մի հատ չէ, արդեն այս շաբաթ մի 3 հատ վիդեո եմ տեղադրել, որի մեջ կար կհանդիպենք բարձունքում գրքի վերջի հատվածն եմ ընթերցել, որից հետո մենք ունեինք մի հատ նոր պրոյեկտ եմ սկսել, նու արդեն մի ամսից ավելային սկսել եմ, որտեղ գումար ենք աշխատում օնլայն տարբերակով, դրա մասին վիդեո եմ գցել իմ YouTube-ի էջում, այսօր կարող եք անցնել YouTube-ի սեջ ու էտել նայել, որտեղ հետաքրքիր գումար աշխատելու տարբերակ է։ Այս մեկն է կսեմ հետ գամ։
Դուք մտածեք ինչ հարցեր կարաք ինձ տաք, որ ես պատասխանեմ այս ընթացքում։ Օպաս։ Լա, մերսի շատ։ Իդեպ դուք կարաք դիմահարդարման եւ այլ բաների վերաբերյալ հարցեր գրեք, ես իրանց սիրով կպատասխանեմ։ Կստատի։ Երբ որ հետ գամ էլի, թող մաշկ բաց մազեր հետաքրքիր է։ Հա, այս մաշկս հիմա իհարկե զագար ընդունած է, լավ հավեսով, տարել եմ արևի տակ, յուղ գցել եմ, տժտժացրել եմ, բայց հիմնականում իմ մաշկը շատ բաց չի, բայց մազերս միշտ եղել են բաց, հատկապես ամռանը իրանք շատ բարակ են ու վառվում են արևից, դառնում են սենց կյաժուլկաներ, բա։ Դրա համար շատ հաճախ մտածում են, որ իմ մազերը ներկած է, բայց ոչ, ներկած չի, հիմնա։ Եկեք մի հատ փակեմ դուռը, որ մեր սյուրեր չգան։ Ինչ երաժշտական գործիք ես տիրապետում։ Իսկան տիրապետում եմ գիտարայի, իսկան։ Ընդհանուր, տենց ես մի քիչ շատ չարաճճի երեխա եմ եղել փոքր ժամանակից, չեն կարացել տանեն տենց բաների, մի վարքյան, պրիմո և ֆիրավաչ։ Նախապես զգուշացնում ես։ Նախապես զգուշացնում եմ։ Ուզեմ չուզեմ նախապես զգուշացնում եմ քեզ։ Բայց երբ ես վերջացնելու։ Մի կերամից։ Դե դա վերջացա, որ մի քիչ եմ երետ շիֆես։ Լսեցիք չէ։ Վաչը փոքր աղբերս է, եթե ինչ-որ մեկին հետաքրքիր է, ինքը ինձնից փոքր է ուղիղ 10 տարով, պատկերացնում եք, ես 10 տարեկան էի արդեն, 4 դասարան, ու ծնվեց այս փոքրիկը, բա, ստեղ մի հատ եմ հարց ունեցել, ինչ տուշ ես օգտագործում, երեխեք իպսի բոքսից 2 հատ տուշ եմ ստացել, մեկը այս Էլեն ջան, իրան դժվար է ստեղ գտնենք, բայց ինքը բավականին լավ տուշ է, նայեք իրա էֆեկտիկները որն է, ստեղ ունի այսպես պոչիկ, որը որ ջարդում է թարթիչները, չնայած ես իրան ընդհանրապես չեմ օգտագործում, որովհետև տարել եմ թարթիչներս լամինացիա եմ արել, իդեպ բան եմ, այսօր վիդեոներից մեջ միտեղ կնշեմ, որտեղ եմ լամինացիա արել, շատ բոմբ լամինացիա անում անին, և այստեղ այսենց տուշնա, հեսա կգսենք կտեսնեք, որ իմ տարականի ոտիկները սարքվում է սիրում, մեկ էլ շատ սիրում եմ, ժամանակին ես եղելա բենեֆիտի հոնքերի գելը, հիմա չգիտեմ ինչ եմ լցրել մեջը, որովհետև մի 6 հատ բան է եղել լցրել եմ ընթացքում մեջը, ու դրանով սանրում եմ իմ լամինացիա արած հոնքերը, ու գզգզում, բարձրացնում եմ վերև, Ես ինձ վերջը ես էլ դարձա թրենդային և գզգզած հոնքերով, բայց շատ լավն է, չգիտեմ, ոնց եմ քեզ սիրում, ես էլ ձեզ եմ շատ սիրում, իսկապես գզգզում ենք մյուս հոնքը, որ լինենք թրենդային, հոնքերը գզգզեցինք, ինձ թվում է ավել բան անել հոնքերին պետք չի։ Մեզ ինչ մնաց անելու, highlighter, տուշ, բրոնզեր և պամադա։ Գնացինք։ Անցանք highlighter-ին։
մի քիչ ենք մոտիկանում։ Highlighter-ը ես սկսում եմ այս վրձինի օգնությամբ։ Ինքը նկարչական վրձին է, բացարձակ կապ չունի մեյքափի հետ, բայց էլ փափուկ, սկյուրիկ։ Մի խոսքով սկյուրիկ եմ ճարել եւ սկյուրիկով եմ այս գործունեությունը անում։ Եվ իմ ամենասիրելի highlighter-ը գադ է։ Վերցնում ենք եւ այսպես նուրբ տարածում ենք ամենավոսկորային հատվածներում։ Եվ մի քիչ էլ այստեղ ենք տարածում։ Մի քիչ էլ հոնքի տակ ենք տարածում։ Հոնքը վիզուալ բարձրացնում ենք, մի փոքր քիթիկին ենք դնում։ Այ քիթիկին դնելս ֆիլտրը սկորում է։ Հեսա կասեք, Լիլ ջան, ինչ ես ֆիլտրով նկարում, պրոստը այս ֆիլտրով շրթունքներս մեծ է երևում, ոնց պուֆլինկ է։ Իսկ ինձ էս շատ դուր է գալիս։ Հայսիկոս, պրիվետ։ Հոսիկիս ենքան չեմ տեսել։ Կարոտախտ եմ ուտս արդեն։ Արդեն սենց ենք իրար նայում։ Կյանքը դաժան է եւ անարդար։ Հա, ինչ ենք անում, հաջորդիվ բրոնզեր ենք անում։ Չգիտեմ, ինչ որտեղ վիդեոներում ասել եմ, թե չեմ ասել, բայց այս, որ հիմա տեսնում եք, այս իրա տուփը չի։ Ստեղ եղել է սպիտակ պուդրա, որը որ վերջացել է, ու տուփը այնքան է դուրս եկել, որ ես իմ ջարդված բրոնզերները լցրել եմ ստեղ, տեղավորել եմ ստեղ, ու մի խոսքով չեմ կարող ասեմ այս ինչ բրոնզեր է, որովհետև էլի միքս է։ Ինչքան բրոնզեր ունեցել եմ, որոնք որ մի ձև ջարդվել են, այդի տենց բան եմ արել։ Հասմիկ, ինձ չի հետաքրքրում, թե ինչ ես անում, ոնց ես անում, բայց մենք պետք է իրար տեսնենք։ Կրեպ եմ ուզում ուտեմ հոսիկի հետ։ Երբ կանեմ դիմահարդարման վիդեո։ Շատ շուտով։ Ես աշխատում եմ վիդեոներ անեմ դիմահարդարման հետ կապված, որոնք որ շատ արագ են, հա, արագ դիմահարդարումներ ենք անում։ Ինչի արագ դիմահարդարում, որովհետև ես շատ լավ գիտեմ, որ մենք բոլորս շատ զբաղված մարդիկ ենք։ Հոսիկ տանն եմ։ Տանեմ ես ամիջ հետո դուս եմ գալիս։ Գնում եմ մուշոյի մոտ։ Դրա համար սենց գզգզված դրել եմ, մեյքափ եմ անում ու մազերս չեմ սարքելու, բա մեզ մնաց տուշ ու պամադա։ Տուշ, մի հատ, տուշ։ Արդեն իմացակ, որ չգիտեմ ես ինչ տուշ է, իպսի բոքսից է եկել, եթե իպսիից է եկել, հաստատ թանկ տուշ է։ Տենց նենց որ թանկ տուշ ենք կսում, ժողովուրդ, թանկ, ահա։ Հիմա լամինացիա արած տարականի տոտոշները, որոնք իմ թարթիչներն են, փորձում ենք գեղեցկացնել սևաներկի օգնությամբ։ Սևաներկ թե թարթիչաներկ։ Մի խոսքով, մի բանաներկի օգնությամբ։ Ու այս հայերենը սիրում եմ իրականում, ինքը շատ ոսկեղենիկ հայերեն է իհարկե, բայց նենց ունիկալ բառեր ունի, որոնք առհասարակ պետք չի օգտագործել։ Օրինակ վերջի շրջանում ես հաջողություն բառի փոխարեն, հաջողություն, հա, օգտագործում եմ ուդաչա բառը, որը որ ավելի ճիշտ է հնչում, քան հաջողությունը, որովհետև հաջողությունը կարա երկու տարբերակ լինի, այն բայ-բայ, այսինքն ուդաչայիդ ասես բայ-բայ, գնա, էլ չգաս, ու տենց, կարող է տիեզերքը, չգիտեմ ովքեր, Աստված տենց հասկանա իմ հաջողությունը եւ ուդաչաս վերցնի տանի, չեմ ուզում տենց էլի։ Տարան, տարան։ Արմատներից սենց բռնում ենք, հա, եւ սենց ենք անում։ Ժողովուրդ, թարթիչները սիրունացրել է, անկեղծ ասած ոչ թե տուշը, այլ սիրունացրել է լամինացիան, որովհետև իմ թարթիչները իրականում սենց վատը չեն, ուղղակի իրանք ահավոր ուղիղ են, սենց։ Ու երբ որ ես իրանց
լամինացիա չեմ անում, իրանք ստացվում են ինչ-որ խուր, դժբախտ աչքեր, որոնք ինձ բացարձակ չեն սազում։ Հիմա չգիտեմ, որ եմ դրել իմ մատիտը, մի հատ գնանք փնտրենք, հետ գանք մեր մատիտը։ Այսա կա։ Ընթացքում էլ մտածում էի աշխարհի ամենաբարդ հարցը։ Ինչ հագնել այսօր։ Գիտեք, աղջիկների ամենաբարդ հարցն է այս աշխարհում։ Երբ որ գարդերոբը ծփում է շորերով, իսկ դու կանգնում ասում ես հագնելու բան չունեմ։ Մեր մոտ միշտ է այդպես, էլի։ Գնաց։ Բանտիկ ենք անում, կոնտուրից դուրս չեն գալիս։ Չեն գնում հասնում եսի մուր, իրա կոնտուրով գնացինք։ Կստացի, ես գտնում եմ, որ ավելի լավ է գնաս, մի քիչ պրոշնետ լցնես, շրթունքներդ լցնես, մի քիչ մեծ լինի, քան թե քսելուց քսես քթիդ տակից, որտև դա տգեղ է։ Հուսով եմ իմ հետ համաձայն մարդիկ կան։ Քեվ ջան, ողջույն։ Իդեպ մնացած մարմնի մասերի հարցերում էլ նույն կարծիքը իմ մոտ։ Դրա մասին կխոսենք հետո։ Բայց իսկապես ինքը այդքան էլ հաճելի process չի, երբ որ տեսնում ես մարդը, ասենք ունիս այս են շրթունքներ, բայց տեղից քսած է իր շրթունքները ու երևում է ինքը շրթունք ունի։ Բայց երբ որ մոտենում ես իրան, տեսնում ես, որ ինքը ընդամենը այն ծաղարածուի տեսք ունի։ Իմ համար ինքը ծաղարածուի տեսք ունի։ Այնպես որ մի զլացեք աշխատել 50-ից 80 հազար դրամ, գնացեք մասնագետի մոտ ու ձեր շրթունքները մի քիչ կարգի բերեք, եթե իրանք փոքր են։ Ավելի լավ է տենց բան անեք։ Անթե կիլոմետրով վերևից քսեք այդ շրթունքները, ժողովուրդ, սիրուն չի այդ կիլոմետրով վերևից քսած շրթունքները, սիրուն չի։ Ինչ ենք անում հիմա։ Մի քիչ այս հատածում քսում ենք բաց գույնի կարիչնիվի։ Չնայած ավելի լավ կլիներ ես մեկը քսեի։ Մոռացանք այն մեկը ինչ ասում էի։ Քսում ենք այս հենց արանժևեոտ ինչ-որ բան։ Եվ մատիկով տարածում ենք։ Մենք ունեցանք բացառիկ գեղեցիկ օմբրե շուրթեր։ Եղածքով ես առավոտ շուտ զարթնել եմ ինչպես միշտ հիասքանչ տրամադրությամբ, 9:47 արդեն բլբլացել եմ մոտավորապես 40 րոպե ու ստացել ենք սենց սիրուն մակիաժ միասին։ Հուսով եմ ձեզ դուր եկավ, ինձ շատ դուր եկավ, հիմա սենց անջատենք ձեզ ու գնամ արդեն ընտրեմ ինչ եմ հագնելու, հագնեմ, ընթացքում կապի մեջ կլինենք, այսօր պուճուր վլոգային վիդեոներ եմ անելու, որովհետև աննկարագրելի հավես օր եմ ունենալու առավոտից երեկո, ուշ գիշեր ես կասեի։ Այնպես որ եթերը կլինի պահեք, եթերը ինձ թվում է save կանեմ ու կգցեմ YouTube-ի edge, նենց որ այը տենց կպահեմ, ոչ չեմ կարա էլ պահեմ, որովհետև IGTV-ը ընկնում ու edge-իս մեջ ամնում, չեմ ուզում edge-իս մեջ տենց վիզուալս խախտվի, եթե նկատել եք վիզուալս շատ սիրուն եմ սարքել, դրա համար բանը, ափսոսում եմ ուղղակի։ Դե լավ, վсё, գնացի։ Պաչիկներ, պականեր, թռա։